Բարև ձեզ, նոր ռադիոկայանի եթերով Մարտին Արոյանի հեղինակային ծրագիրն է «Սպորտը եւ մենք»։ Այս ծրագրում խոսեմ տեղական սպորտի եւ մարզիկների մասին։ Նինոց Վինդայի ֆուտզալի փարվանակումը պատրաստվում է ընտրական լիգա կոչվող հերթական մրցույթին Թբիլիսիում։ Սպորտը պրոցի տնօրեն Վալերի Բդոյանը մեզ այդ զրույցում նշեց. Փետրվարի 15-ից մեր մարզումները սկսվել են։ Մարտի 7-ից կմեկնարկեն առաջնության խաղերը, իսկ ապրիլից արդեն ֆուտբոլիստների հետ աշխատաբարձերին նոր պայմանագիր կկազմենք ու կսկսենք աշխատել։ Վիրուսի հետ կապված դալիճում հակասանիտարական պայմանները ստեղծել ենք։ Սպասումները մեծ են, քանի որ անցած մրցաշրջանում մենք բավականին լավ ենք հանդես եկել։ Լարիսա Նայիրի Մկրտչյանը արմատներով Ջավախքի Փոգա գյուղից է։ Ծնվել է նոյեմբերի 17-ին 2007 թվականի Ռուսաստանի Դաշնության Խանտիման Սիսկի շրջանի Տյումենի մարզի քաղաք Սուրգուտում։ Լարիսան 9 տարեկանից ինքնական որոշել է զբաղվել կոնտակտային կարատե մարտարվեստի Կյոկոսինկան ոճով։ Այս փոքր տարիքից մեծ սիրով ու համառությամբ անտեսելով դժվարությունները սկսեց հաճախել եւ մարզվել այս մարտարվեստով։ Տեղի ամենահայտնի մարզիչների մոտ, իսկ մնացած ազատ ժամանակ նրանով զբաղվում է հայրը։ Նա նույնպես իր ժամանակին երկար տարիներ զբաղվել է սպորտով եւ տվել է շատ առաջադեմ մարզիկներ։ Լարիսան կար ժամանակում սպիտակ գոտուց հասցրել է հասնել դեղին գոտու։ Մասնակցելով մի շարք լուրջ մրցույթների ունեցել է բազմաթիվ հաղթանակներ քաղաքում, շրջանում եւ մարզում։ Չնայած ծանր մարզումների ու ժամանակի սուղ լինելուն, առաջադեմ է նկարչության ուսման ու հատկապես անգլերեն մեջ ունենալով նորից շատ հաղթանակներ։ Նա այս փոքր տարիքից շատ հայրենասեր է, երազում է ապրել հայրենիքում եւ կրվել հայկական դրոշի ներքո։ Իսկ երբ հարցնում են, որտեղից ես, նա պատասխանում է. «Փոգացի եմ»։ Juventex սպորտային պորտալն ամփոփել է 2020 թվականի արդյունքները ներկայացնելով հաղթողներին եւ եզրափակիչ դուրս եկած մասնակիցներին, այդ թվում Ախալքալակի մարզադպրոցի մարզիկներին՝ մարզիչ Ռաֆայել Դարբինյանի գլխավորությամբ։ Մրցումներն անցկացվել են կատա եւ կումիտե ոճում՝ տարբեր տարիքային կատեգորիաներում 6 տարեկանից ընդհուպ կարատեի վետերանները։ 2020 թվականին կորոնավիրուսային համավարակի պատճառով կարատեի ֆեդերացիան սկսել է մրցումներն անցկացնել առցանց։ Մրցումներն անցկացվել են Juventex սպորտային պորտալում։ Juventex պորտալի տարեկան հաշվետվությունում հաղթողների եւ ֆինալիստների ցուցակում ընդգրկված է նաեւ Նինոց Վինդայից Կիման Օրսոյանը, ով 14-ից 15 տարեկան աղջիկների ցանկում է եւ ոսկե մեդալակիր է։ Սպորտի մասին այսքանը։ Մարտին Արոյան, սպորտային լուրեր, հատուկ նոր ռադիոյի համար։